մենզա լցականի հարևանությամբ գործող ավտոլվացման կետի աշխատակից եք, չէ՞։ Կպատմեք ո՞նց է եղել դեպքը։ Ես գործը անում, տեսա որ պաժարը կպել է, հիմա ես չեմ հասկանում ինչից էր։ Ես խոսքով այդպես ասեցի, կային օգնեն գոնը մի ձևով։ Օգնեցինք, ավտո էր կայնած, ավտոն կաժեցի, հանեցի։ Ես խոսքով այսպես տենանք, աստված մեծ է, լավ է, տղերք ասա, ընդհապով փրկեցին։ Դուք այսինքն արդեն բռնկված վիճակում եք տես։ Ես մենակ պայթունից են լծած, հելա դուս։ Տղերքը վառված թռան դուս, երկու հոգի աշխատողները։ Հրա լավ փառք տիրոջը, որ ոչ մի վնաս չլավ, ճիշտ է, դեմքը վառված էր մարդու, տարան բժշկի։ Սյո, հետ այն տեսա ես, հետ տեսա, որ խոսքի մատը սեդան էր կայնած կողը, բենզավոզի։ Ես նստակ քաշեցի, հանեցի, որ միամիտ այնը չվառվեր։ Այդ մեքենան չի վնասվել։ Չէ, ոչ մի մատ։ Իսկ մենք դուք ցանկանում քանի հոգի աշխատանքից կա։ Երկու հոգի։ Միշտ երկու հոգի են։ Այո, մենք սմենի պետը մեկ էլ բանով աշխատում, սմենի չկա։ Որն է քեր տեղափոխվել այվածքաբանը։ Սմենի պետը։ Իսկ աշխատանքիցը լավ է։ Աշխատանքիցը ոչինչ, բարդ դրոջը։ Սմենի պետը խաշվել էր սաղ դեմքում։ Իսկ ավտոմեքենայից ինչ կասեք, վարորդը մեջը չի եղել։ Չէ, չի եղել։ Ոչ մի բան էլ չի եղել։ Պրոստը են տեսան, որ պաժար ընկավ, ես չեմ հասկանում ինչից պաժար ընկավ։ Այդ պայթունից էլ տեսան, որ պաժար, ասի շուտ հասեք, մար շլանգով ջուրով եկալի, ինչքան հնարավոր է իմ ձևով արեցի, մինչև եկավ տղերքը հասան։ Հրավել լավ էլի պաժարնի աշխատորը, ագին փարք տիրոջը, որ շուտ հաստում են մարդկանց օգնության։ Ես գործ եմ, պայթունից են լսացի, ես ասի երևի ակմակ կրակավ, նայեմ տենամ կրակը, մի կտենամ աշխատողները սենակից վազելով թռան կուրկեքը վառած։ Այո, նայեցինք արդեն ինչ բանը բանը ծնցավ սյոժը։ Հլա լավա, որ մարդ չվնասվա, մարդ չմահացավ։ Հետ էլ ժեշտ է, ժեշտին ինչ էլ մարդում բան չլի։ Կարևորը, որ մարդ չվնասվե, սյո։ Ամենակարևորն է, Գալստյան Գառնիկ։